yargılamamıştır. Ne yapıyor sahibi Lile? Tanış. Կացրիլիա ու գիտխրես, խո։ Նախը, ոչախսենա։ Նախը նա թիմոյեց անա։ Ես նա պոսի ու իթարի նախը։ Մա գավուսում դա լիլես կատեմի։ Պիսյու, պիսյու, պիսյու։ Ավ ես մագարի լանձից կատա։ Հո ալ մագարի ա։ Ես աջիշի ավո։ Պենկալ։ Միտի մոյ պերելի լիլե միտի։ Սուզամս, նա դիվերապես սուզամս է, կատա սասուզամս։ Սրամ է անդիցման է, որ եմ բերդմանեց։ Նա մլա միս մագիս խելա, կատա սասուզամս իտը։ Մագար է, հայի է, մարդ ամիս վիսխի դատոնսվանդը։ Ինս շերշինա, թուշուխուշի շերշինա, �